Հայ-թուրքական սահմանի մարմարը անցակետը այսօր ժամանակավորապես բացվել է կողմերի միջև ձեռք բերված համաձայնության շրջանակներում։ Հարավության մի քանի բեռնատար հատել է թուրքական սահմանը, շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչ մանրամասներ են հայտնի։ Գիտեմ, որ 4 բեռնատար է հատել սահմանը եւ դրանք պատկանում են միջազգային բեռնափոխադրող ընկերությանը, ոնց հասկանում եմ, վարորդները Հայաստանի քաղաքացիներ չեն, եւ այժմ այդ մեքենաները շարժվում են դեպի Սիրիայի սահման, բեռնված են դեղամիջոցներով, սննդամթերքով, առաջին կարևորության այլ ապրանքներով, եւ Հայաստանի փոխարտգործնախարար Վահան Քոստանյանը այսօր շնորհակալություն է հայտնել Թուրքիայի իշխանություններին, որ հնարավորություն են ստեղծել, որ այդ մարդասիրական օգնությունը Սիրիա հասցվի ցամաքային ճանապարհով։ Հիշեցնեմ, Հայաստանի կառավարությունը մարտի 20-ին կայացած նիստում որոշել էր ժամանակավորապես բացել, այսինքն գործող դարձնել Մարմարայի անցակետը եւ այն այդպիսին կլինի մարտի 21-ից մինչև մարտի 31-ը, որից հետո կրկին կփակվի։ Դրան նախորդել էին Հայաստանի, Թուրքիայի եւ Սիրիայի դիվանագետների միջև աշխատանքային հանդիպումները եւ հավանաբար այդ հանդիպումների արդյունքում էլ կայացվել էր այս որոշումը։ Իրականում բարձ է, որ սա քաղաքական որոշում էր, որը ինչ որ կետերում բխում էր Հայաստանի, ինչ որ կետերում Թուրքիայի շահերից, եթե խոսքը միայն մարդասիրական օգնություն Սիրիա հասցնելու մասին լիներ, ոչինչ չէր խանգարում ինքնաթիռով դա անել, ինչպես օրինակ արվեց 2023 թվականին, երբ Հայաստանը Սիրիա 2 ինքնաթիռ ուղարկեց նույնպես մարդասիրական օգնությամբ։ Այս դեպքում Հայաստանի համար կարևոր էր, որ այդ օգնությունը տեղ հասցնելու համար բացվի Մարգարայի անցակետը, ինչը այսպես խորհրդանշական նաև քայլ կլիներ, որը կվկայեր այն մասին, որ մոտենում է այն օրը, երբ Հայաստանի շրջափակումը վերջնականապես կվերացվի։ Մյուս կողմից սա բխում էր նաև Թուրքիայի շահերից, քանի որ հայ եւ սիրիացի դիվանագետների միջև շփումները ըստ էության լեգիտիմացնում են Ջուլանիի թուրքամետ այդ ռեժիմը, Հայաստանի արտգործնախարարի տեղակալը հանդիպել էր այդ ռեժիմի արտգործնախարարի հետ հունվարի 27-ին եւ այդ հանդիպումը Թուրքիայում ողջունել են։ Հավանաբար ողջունում են նաեւ այն, որ Հայաստանը մարդասիրական օգնություն է ցուցաբերում Սիրիային, որը այժմ ղեկավարում է այդ ռեժիմը։ Կգնահատեն Անկարայում, թե ոչ այս Հայաստանի այսպես բարի կամքը, դժվար է ասել, քանի որ հիշում ենք, որ Թուրքիայում չգնահատեցին Հայաստանի բարի կամքը, երբ Հայաստանը Թուրքիայում տեղի ունեցած այդ երկրաշարժից հետո նույնպես մարդասիրական օգնություն ցուցաբերեց այս անգամ Թուրքիայի ժողովրդին։ Թեև այդ ժամանակ եւս Մարգարայի անցակետը բացեցին, որպեսզի հայ բեռնատարները կարողանան օգնությունը տեղափոխել, բայց բեռնատարների վերադառնալուց հետո կրկին փակվեց անցակետը եւ Անկարայի քաղաքականության մեջ ոչինչ չփոխվեց։ Սահմանը բացվելու միտքը նշեցիր, Արտյոմ, արդյոք այդ օրը մոտիկ է, հավանական է։ Դե 22 թվականի հուլիսին որոշում կայացվեց, սկզբունքորեն որոշում կայացվեց, որ պետք է սահմանը բացվին ու առնվազն երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար եւ մինչ օրս այդ որոշումը չի կատարվել, չի ածվել, թեև տեխնիկական բոլոր հարցերը դրա համար լուծվել են։ Հայկական կողմից այդ անցակետը վերանորոգվել է կապիտալ ձևով, 1 միլիարդ դրամ է ծախսվել այն վերանորոգելու համար։ Թուրքական կողմի մասնագետները եղել են, համոզվել են, որ ամեն ինչ պատրաստ է, անգամ թուրք բանագնաց Սերդար Կլիչն է եղել այնտեղ, Հայաստանի իր գործընկեր Ռուբեն Ռուբինյանը այնտեղ է ընդունել իրենց հանդիպումներից նախավերջինի ժամանակ կարծեմ։ Այսինքն Թուրքիան շարունակում է նախապայմաններ առաջ քաշել, որոնք կապված են հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, բայց վերջին շրջանում այսպես ավելի ակտիվ են լուրեր շրջանառվում այն մասին, որ միգուցե թուրքական կողմը համաձայնվի երրորդ երկրների քաղաքացիների համար բացել հայ-թուրքական սահմանը, չսպասելով մինչև հայ-ադրբեջանական խաղաղ համաձայնագրի կնքումը։ Բաքվում այս լուրերը իհարկե տագնապ են առաջացնում եւ այս լուրը
ժամանակավոր սահմանի բացման մասին նույնպես Բաքվում մեղմ ասած չեն ողջունել։ Շնորհակալություն, Արծիվ։